Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1441-րդ օրն է։ Գիտեմ, որ մասսայական հարվածի օրերին ավելի շատ եք սպասում իմ եթերին, այնպես որ րոպե առաջ աշխատում եմ ձեզ ներկայացնել հաղորդումը, ինչպես եւ սպասվում էր, Պուտինը օգտվեց Թրամփին նվաստացնելու առիթից եւ մասշտաբային հարված հասցրեց Ուկրաինայի էներգետիկ օբյեկտներին, սկսելով Կիևից, Մադուրոյի ձերբակալությունից եւ ռուսական տանկերների կալանումից հետո, ինչը հզոր հարված էր Պուտինի հեղինակությանը, Կրեմլի ծերուկը օգտագործեց Թրամփին ստորացնելու միակ հնարավորությունը եւ հիմա տեսնենք, թե ինչով կպատասխանի Թրամփը։ Իսկ ուկրաինական ՀՕՊ-ը մեր քաջարի պաշտպանները Պուտինին ուրախանալու առիթ չտվեցին, հետևելով իրադարձություններին ես արձանագրեցի, որ չնայած այս գիշեր մեզ հաղթելու Պուտինի մեծ ցանկությանը, նրա մոտ դա չստացվեց, նրա զորքերը ալիքներով Կիևի, Խարկովի, Դնեպրի եւ Օդեսայի վրա էին բաց թողնում բալիստիկ եւ հականավային հրթիռներ, դրոններ եւ թևավոր հրթիռներ, Պուտինյան Ռուսաստանը չհասավ նույնիսկ այն ամենի 10-րդի մասին, ինչ կցանկանային ոչ միայն Կրեմլում, այլև ողջ Ռուսաստանում։ Պարզ չէ, որ ռուս ժողովուրդն էլ է աջակցում Պուտինի այս ցեղասպանական պատերազմին։ Իհարկե կան վնասվածքներ, առանց դրանց ցավոք հնարավոր չէ, երբ ետս մղում նման մասշտաբի օդային հարձակում, բայց դա ոչինչ է համեմատած Պուտինյան նպատակների հետ։ Կիևում նորից Դնեպրի ձախափին գտնվող երկու շրջաններ են տուժել, նույն այն շրջանները, որ հունվարի 19-ին էին տուժել։ Այսօր առավոտյան Կլիչկոն ասաց 1100 շենքի մասին, որտեղ ջեռուցման խնդիրներ կան։ Իհարկե ռուսական ռոպագանդան սա մեծ հաղթանակ կարող է փորձել ներկայացնել, առանց ամաչելու, որ մարտի դաշտում պարտվելով մարդկանց վրա փորձում են ձմռան ցրտով ազդել։ Երեկ ես ասացի, որ Պուտինը հույսը դրել է ձմեռ պապիի վրա, բայց պետք է իմանալ, որ Կիևում 12000 բարձրահարկ շենքեր կան։ Իսկ այդ երկու շրջանների որոշ թաղամասերում արդեն միջոցներ էին կիրառվում ռուսական նախորդ հարվածներից հետո։ Խարկովում էլ կան ջեռուցումից կտրված շենքեր, եթե չեմ սխալվում 820 շենքի մասին է խոսքը։ Զելենսկին անդրադարձավ ռուսական նոր հարվածին, երեքշաբթի գիշերը Ուկրաինայի գնդակոծություններով Ռուսաստանը ցույց տվեց, որ տերորը դիվանագիտությունից վեր է դասում։ Ուստի Կրեմլի վրա պետք է առավելագույնս ուժեղացնել ճնշումը։ Այս մասին նշեց նախագահ Զելենսկին, մեջբերեմ ձմռան ամենացուրտ օրերը օգտագործելը մարդկանց դեմ տերորը իրականացնելու համար Ռուսաստանի համար ավելի կարևոր է, քան դիվանագիտությունից օգտվելը, եւ սա շատ հստակ ցույց է տալիս, թե ինչը պետք գործընկերներից եւ ինչը կարող է օգնել։ ՀՕՊ համակարգերի համար հրթիռների ժամանակին մատակարարումը եւ նորմալ կյանքի պաշտպանությունը մեր առաջնահերթությունն է։ Առանց Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու այս պատերազմը չի ավարտվի։ Հիմա Մոսկվան ընտրում է տերորն ու էսկալացիան, ուստի անհրաժեշտ է առավելագույն պրեսինգ, ընդգծել է երկրի ղեկավարը եւ շնորհակալություն հայտնել գործընկեր երկրներին օգնության համար։ Նա նշել է, որ անցած գիշեր ռուսները նորից թիրախային հարվածներ են հասցրել ուկրաինական էներգետիկ օբյեկտներին, օգտագործելով հարվածային դրոններ, բալիստիկ եւ այլ տեսակի հրթիռներ։ Մեջբերեմ հարվածների տակ են եղել Սումիի, Խարկովի, Կիևի մարզերը եւ մայրաքաղաքը, Դնեպրի, Օդեսայի եւ Վիննիցայի մարզերը։ Այս պահի դրությամբ հայտնի է, որ հարձակման հետևանքով 9 մարդ է վիրավորվել, կան սովորական բնակելի տների եւ ենթակառուցվածքների վնասվածքներ։ Կիևում դրոնների հարվածից հետո բազմահարկ շենքերում հրդեհներ էին բռնկվել, վնասվել է մանկապարտեզ, ամենուր որտեղ հնարավոր է ներգրավված են անհրաժեշտ ծառայությունները, հայտնել է նախագահը։ Հիշեցնենք, որ փետրվարի 3-ի գիշերը թշնամին մասշտաբային հարձակում է գործել Կիևի, Խարկովի, Դնեպրի եւ Ուկրաինայի այլ քաղաքների վրա, օգտագործելով դրոններ եւ հրթիռներ։ Հարվածների տակ են հայտնվել հիմնականում բնակելի եւ էներգետիկ ենթակառուցվածքները 8 մարզերում։ Վերականգնողական աշխատանքները արդեն սկսվել են, ընդհանուր առմամբ թշնամին կիրառել է ավելի քան 70 հրթիռ եւ 540 դրոն։ ՀՕՊ եւ ռադիոէլեկտրոնային պայքարի ուկրաինական ստորաբաժանումները որսացել են դրանցից մեծ մասը։ Թվերը ասեմ ռուսների հարվածի, ընդհանուր առմամբ Ուկրաինայի զինված ուժերի ռադիոտեխնիկական զորքերը անցած գիշեր ֆիքսել են օդային հարձակման ռուսական 521 միջոց, 4 Ցիրկոն Օնիքս հրթիռ, 32 Իսկանդեր MS-300 բալիստիկ եւ զենիթային հրթիռներ, 7 Խ-22, Խ-32 թևավոր հրթիռ, 28 Խ-100
101 Իսկանդեր K թևավոր հրթիռ, 450 հարվածային դրոն, Շահեդ, Գերբերա, Իտալմաս եւ այլ տեսակների դրոններ, որոնցից մոտ 300-ը շահեդներ։ Հարվածի հիմնական ուղղություններն են եղել Կիևը, Խարկովը, Դնեպրը, Վինիցայի եւ Օդեսայի մարզերը։ Առավոտվադրությամբ հակաօդային պաշտպանության կողմից խոցվել կամ ճնշվել է 450 թիրախ, 38 հրթիռ եւ 412 տարբեր տեսակի դրոններ, բոլոր 4 Ցիրկոն Օնիքս հրթիռները, 11 Իսկանդեր M S-300 բալիստիկ եւ զենիթային հրթիռները, 3 Խ-22, Խ-32 թևավոր հրթիռ, 20 Խ-101 Իսկանդեր K թևավոր հրթիռ, 412 տարբեր տեսակի հարվածային դրոն, արձանագրվել է 27 հրթիռի եւ 31 հարվածային դրոնի հարված 27 տեղանքում, ինչպես նաեւ խոցված դրոնների բեկորների անկում 17 վայրում։ Թշնամու եւս 6 հրթիռի վերաբերյալ տեղեկությունները ճշտվում են։ Ամենայն հավանականությամբ նույնպես ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով ճնշվել են, պարզապես տեղն է պետք պարզել։ Իմ կողմից ավելացնեմ, տեսանելի է, որ Պուտինը հրթիռների խնդիր ունի, այլապես բալիստիկայի հետ մեկտեղ հականավային հրթիռներ չէր արձակի, հականավային հրթիռները արձակում են քաղաքների վրա, պատկերացրեք։ Իսկ երբ Մոսկվայում հասկացան, որ չեն կարողացել հասնել իրենց նպատակներին եւ մեզ ամբողջությամբ զրկել լույսից եւ ջերմությունից, նրանց դրոնները սկսեցին պարզապես քաոտիկ հարվածել սովորական բնակելի տներին։ Մեր տելեգրամյան ալիքում կան կադրերը, բայց ոչ բոլոր նորություններն են Պուտինյան գնդակոծության մասին, կան նաեւ այլ կարևոր լուրեր, մանավանդ որ լայնամասշտաբ պատերազմի այս 4 տարիների ընթացքում մենք այլևս չենք զարմանում որևէ ստորությունից, որը Պուտինն է անում իր անզորությունից։ Իդեպ 3 Կրեմլից նշած բանակցությունների օրը Աբու Դաբիում ես եթերում փետրվարի փոխարեն հունվար ասացի։ Գիտեմ, որ մեր լսարանի համար պարզ է, որ փետրվարի մասին էր խոսքը, բայց այնուամենայնիվ ներողություն եմ խնդրում, խոսքը փետրվարի 5-ից 6-ի մասին էր։ Նաև եթերի սկզբնական մասում ասեմ, որ 26 թվականի հունվարին ռուսական զորքերը մեկ ամսում կորցրել են 31710 զինվոր, սա հունվարի 1-ից, երբ թիվը 1,208,970 էր, մինչև փետրվարի 1-ը, երբ թիվը հասել էր 1,240,680 օկուպանտի, այսօրվա թիվը եթերի եզրափակիչ հատվածում կասեմ, արդեն գիտեք, որ Ուկրաինայի նոր պաշտպանության նախարար Ֆյոդորովը նպատակ է ներկայացրել ոչնչացնել ամսական 50,000 թշնամի, այդպիսով ավելացնելով ռուսական զինուժի դեֆիցիտը։ Մոսկվան այլևս չի կարողանում ապահովել անհրաժեշտ թվերը մարտի դաշտում առկայության համար։ Մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին եւ առաջնագծի լուրերին անցնելը, խնդրում եմ օգտագործել YouTube-ի գործիքները մեր եթերի առաջ խաղացմանը նպաստելու համար։ Խնդրում եմ լայքեք եւ եթե հնարավոր է կիսվեք մեր հեռարձակմամբ սոցիալական ցանցերում։ Հիշեցնեմ նաեւ, որ օրը գրեթե 24 ժամ կարող եք տեղեկանալ Ուկրաինայի եւ Ուկրաինայի շուրջ նորությունների մասին մեր Telegram-յան ալիքից, QR կոդը ձեր էկրաններին է, իսկ հղումը բոլոր եթերների նկարագրության մեջ եւ մեկնաբանությունների ամենավերևում։ Մինչ եթերի երկրորդ մասին անցնելը հետաքրքիր տեղեկություն ձեզ հայտնեմ։ Ամերիկայից, Բրազիլիայից եւ Ֆրանսիայից հետո հիշում եմ քո ձայնը փաստավավերագրական ֆիլմի երևանյան պրեմիերան տեղի կունենա Կինոյի տանը փետրվարի 6-ին ժամը 19-ին։ Արցախցիների բռնի տեղահանման մասին առաջին ֆիլմն է սա։ Այն արդեն ցուցադրվել է Սան Պաուլոյի քաղաքային խորհրդում, Սան Պաուլոյի համալսարանում, Ռիո դե Ժանեյրոյի արդարադատության պալատում, Փարիզի քաղաքապետարանում, Թուլուզի քաղաքապետարանում, Նիսի համալսարանում։ Փետրվարի 6-ին ժամը 19-ին մեր ժողովրդի նորագույն պատմության իրականությունը կներկայացվի նաև Երևանում։ Ես ճանաչում եմ ֆիլմի վրա աշխատողներին, մեր երևանցի տղաներն են։ Անձամբ ես շատ կուզեի, որ այդ ֆիլմը ներկայացվի նաև Ուկրաինայում, բայց առայժմ հասկանալի պատճառներով անձամբ ես դիտելու հնարավորություն չեմ ունենա, իսկ մեր երևանյան լսարանը ունի նման հնարավորություն տեսնելու եւ լսելու իրականությունը բռնի տեղահանվածների շուրթերից, իմանալով կազմակերպիչներին պատկերացնում եմ գործի մակարդակը, այնպես որ եթե կլինեն մարդիկ, ովքեր կգնան ֆիլմը տեսնելու, շատ կխնդրեի հետո մեկնաբանություններում մեզ պատմել ձեր տպավորությունների մասին։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչությունը ոչնչացրել է ռուսական օկուպացիոն բանակի լեյտենանտ Սերգեյ Զոտովին Պսիխ մականունով, ով գնդակահարում էր ռազմագերիներին եւ խաղաղ ուկրաինացիներին։ Փետրվարի 3-ին հայտնի դարձավ, որ մեր հետախույզներին հաջողվել է լիկվիդացնել մի առանձնահատուկ օկուպանտի, ով առանձնանում էր նույնիսկ ռուսական բանակի 100,000-ավոր մարդասպանների եւ դահիճների ֆոնին։ Ռուսական զորքերի ոչնչացված դիրքերից մեկում
հայտնաբերվել է 1990 թվականին ծնված Սերգեյ Իվանովիչ Զոտովի դին, այս օկուպանտը գնդակահարում էր խաղաղ բնակիչներին եւ Ուկրաինայի զինված ուժերի գերեվարված զինվորներին, իսկ վերջիններիս նկատմամբ նաեւ դաժանաբար խոշտանգումներ էր իրականացնում, գուռը վաղուց ուներ այս կերպարի վերաբերյալ բոլոր փաստերը։ Ուկրաինայի զինված ուժերը ձախողել են Ռուսաստանի պլանները Գուլյայպոլեի ուղղությամբ, Ուկրաինան բեկել է իրավիճակը, նշում են ռազմական փորձագետները։ Ուկրաինական զորքերը շարունակում են զսպել ռուսական օկուպացիոն ուժերի ճնշումը Գուլյայպոլեի ուղղությամբ, ինչպես նշում է ռազմական փորձագետ Ալեքսանդր Կավալենկոն, այստեղ արագ ճեղքում իրականացնելու Ռուսաստանի փորձը վերածվել է լուրջ ձախողման եւ մեծ կորուստների։ Գուլյայպոլեն արդեն ավելի քան 2 ամիս է մնում է լուրջ խոչընդոտ հակառակորդի ծրագրերի համար։ Հենց այստեղ Ռուսաստանը փորձում արագ պլացդարմ ստեղծել դեպի Զապորոժիեի հետագա հարվածի եւ Գայչուլ գետի աճապ դուրս գալու համար։ Պլանը ձախողվեց, քաղաքը պահում է պաշտպանությունը, իսկ ռուսական ստորաբաժանումները մնացել են տեղում եւ ստիպված են գործել փոքր խմբերով, ցրտերից օգտվելով եւ սառած Գայչուլ գետը անցնելու հակառակորդի վերջին փորձերը նույնպես ձախողվեցին։ Ուկրաինայի զինված ուժերը, այդ թվում ցամաքային ռոբոտացված համալիրների եւ FPV դրոնների կիրառմամբ ոչնչացրել կամ չեզոքացրել զավթիչների խմբերին, օկուպանտների մի մասը գերեվարվել է։ Այո, ռուսները հույս ունեին այս ուղղությամբ անակնկալ առաջ գալ, բայց ինչպես միշտ սա վերածվեց մեծ ջարդի իրենց համար։ Միևնույն ժամանակ Ուկրաինայում ցուցադրել են ստեղծված նոր դրոնը, որը կարող է ոչնչացնել կամուրջներ, նավահանգիստներ եւ խոշոր նավեր։ Ուկրաինայում գրեթե պատրաստ է նոր ստորջրյա կամիկաձե դրոնը Մարիչկան, գեղեցիկ կանացի անունով։ Ակվատեխնիկ ընկերությունը ցուցադրել է իր ստեղծագործությունը ուկրաինական միլիտարնի ռեսուրսին տված հարցազրույցում։ Ըստ մշակողների, ապարատը արդեն անցել է հաջող փորձարկումների շարք, մարտական կիրառություն դեռևս չի իրականացվել։ Դա ինձ թվում է նման դրոնի կիրառումը անմիջապես հայտնի կդառնա։ Դրոնի հեռահարությունը հասնում է 1000 կիլոմետրի, իսկ օգտակար բեռնվածությունը գերազանցում է 1000 կիլոգրամը, ինչը թույլ է տալիս այն օգտագործել խոշոր թիրախների դեմ։ Մարիչկայի առավելագույն արագությունը մոտ 10 կմ/ժ է։ Այն օժտված է իներցիալ նավիգացիոն համակարգով, ինչը ապահովում է գաղտնիությունը եւ առանց արտաքին ազդանշանների երկար տարածություններ անցնելու հնարավորությունը։ Կորպուսի նյութերը եւ անաղմուկ շարժիչները դրոնը դարձնում են գրեթե աննկատ ստորջրյա տարածքում։ Ուկրաինան շարունակում է համակարգված կերպով թուլացնել Ռուսաստանի մարտական ներուժը։ Գլխավոր շտաբը ներկայացրել է թարմ տվյալներ, համաձայն որոնց ոչնչացվել է օկուպանտների թանկարժեք տեխնիկան եւ կենթանի ուժը։ Ուկրաինացի պաշտպանները հարվածներ են հասցրել դրոնների օպերատորների կենտրոնին, զորքերի կուտակումներին եւ թշնամու ռադիոէլեկտրոնային պայքարի կայանին։ Հաստատվել է նաեւ Սոմցեպյոկ համակարգի ոչնչացումը։ Փետրվարի 3-ի գիշերը Ուկրաինայի պաշտպանության ուժերի ստորաբաժանումները մի շարք դիպուկ հարվածներ են հասցրել ռուսական օկուպանտների ռազմական օբյեկտներին, նպատակ ունենալով նվազեցնել ագրեսորի հարձակողական հնարավորությունները։ Ըստ Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբի, խոցված թիրախների թվում են Զապորոժիեի մարզի ժամանակավորապես օկուպացված տարածքում Կամիշ-Զարյա բնակավայրի մոտ ուկրաինական զինվորականները հարվածել են FPV դրոնների արտադրության եւ պիլոտների պատրաստման ուսումնական կենտրոնին։ Նույն տարածաշրջանում Խլեբարոբնեի մոտ հարված է հասցվել ռուս զավթիչների կենթանի ուժի կուտակմանը։ Դոնեցկի մարզի օկուպացված տարածքում Բարանովկայի շրջանում արձանագրվել է ռադիոէլեկտրոնային պայքարի կայանի ոչնչացում, որն օգտագործվում էր ուկրաինական կապի եւ կառավարման համակարգերը ճնշելու համար։ Փետրվարի 2-ին Ուկրաինայի պաշտպանության ուժերը գրոհել են թշնամու խմբավորումը Ռուսաստանի Բելգրադի մարզի Տերեբրենը բնակավայրի մոտ։ Հաստատվել է TOS-1A Սոնցեպյոկ ծանր հրետանային համակարգի ոչնչացումը, որը խոցվել է փետրվարի 2-ին Բելգրադի մարզի տարածքում։ Այս համալիրը համարվում է ուկրաինացի պաշտպանների դեմ կիրառվող ամենավտանգավոր զինատեսակներից մեկը։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը շարունակում են համակարգված աշխատանքը թշնամու մարտական ներուժը թուլացնելու ուղղությամբ։ Գլխավոր շտաբը ընդգծում է, նման գործողությունները շարունակվելու են մինչև օկուպանտների ռազմական ենթակառուցվածքների լիակատար ոչնչացումը եւ ուկրաինական տարածքների ազատագրումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը ժամանել է այսօր Կիև ռուսական ռմբակոծության ֆոնին եւ ելույթ է ունեցել Ուկրաինայի Գերագույն Ռադայում, պարլամենտում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար
քարտուղար Մարկ Ռյուտեն այցով ժամանել է Կիև եւ հանդիպել Վլադիմիր Զելենսկու հետ։ Այս մասին ուկրաինական առաջնորդը հայտնել է երեքշաբթի փետրվարի 3-ին։ Պետության ղեկավարն ու ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը այցելել են Անկախության հրապարակում Մայդանում գտնվող ազգային հիշատակի ժողովրդական հուշահամալիր։ Նրանք վառել են կանթեղներ եւ հարգանքի տուրք մատուցել զոհված ուկրաինացի պաշտպանների հիշատակին։ Դրանից հետո Մարկ Ռյուտեն ժամանել է պարլամենտ։ Սա մեծ պատիվ է այսօր լինել ձեզ հետ։ Կենթանի ժողովրդավարական Ուկրաինայի հենց սրտում ուկրաինացի ազգը պայքարում է շատ կոշտ եւ արիաբար։ Դուք այն ժողովրդի ներկայացուցիչներն եք, որ շարունակում է աշխատել նույնիսկ ամենօրյա ռմբակոծությունների պայմաններում, իր ելույթի սկզբում հայտարարել է Մարկ Ռյուտեն։ Միևնույն ժամանակ Financial Times-ը հայտնել է, որ տեղեկություններ է ստացել Ռուսաստանի կողմից նոր պատերազմի հարձակման դեպքում արևմուտքի ծրագրերի մասին։ Ուկրաինան եւ նրա արևմտյան դաշնակիցները համաձայնեցրել են արձագանքման բազմամակարդակ պլան այն դեպքի համար, եթե Ռուսաստանը խախտի հնարավոր հրադադարի համաձայնագիրը։ Այս մասին հայտնում է Financial Times-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Նշվում է, որ այս պլանը բազմիցս քննարկվել է դեկտեմբերին եւ հունվարին ուկրաինացի, եվրոպացի եւ ամերիկացի պաշտոնյաների միջև։ Ըստ պլանի Ռուսաստանի կողմից հրադադարի ցանկացած խախտում կբերի արձագանքման 24 ժամվա ընթացքում։ Սկզբում դա կլինի դիվանագիտական նախազգուշացում, իսկ անհրաժեշտության դեպքում ուկրաինական բանակի գործողություններ, եթե ռազմական գործողությունները շարունակվեն, Ուկրաինան դաշնակիցների հետ կանցնի արձագանքման երկրորդ փուլին, այսպես կոչված ցանկացողների կոալիցիայի ուժերի կիրառմանը, որի մեջ մտնում են Եվրոմիության անդամների մեծ մասը, ինչպես նաև Մեծ Բրիտանիան, Նորվեգիան, Իսլանդիան եւ նույնիսկ Թուրքիան։ Աղբյուրները պնդում են, որ հարձակման ընդլայնման դեպքում առաջին խախտումից 72 ժամ անց կգործարկվի արևմուտքի կողմից աջակցվող ուժերի համակարգված պատասխանը, ներառյալ ԱՄՆ ռազմական ուժերը։ Դե ինչպես ես ասում եմ, նման դեպքերում կապրենք կտեսնենք։ Առայժմ մենք պետք է հույսներս դնենք միայն մեզ վրա եւ Եվրոպայի մեր ամենահավատարիմ գործընկերների վրա, ովքեր ապահովում են ֆինանսներ եւ ռեսուրսներ պատերազմի եւ պարզապես սովորական կյանքի համար։ Իսրայելում բարձր են գնահատել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը որպես ահաբեկչական կազմակերպության ճանաչելու Ուկրաինայի որոշումը։ Այս մասին սոցիալական ցանցում գրել է Ուկրաինայում Իսրայելի դեսպան Միխայիլ Բրոդսկին։ Ըստ նրա, Կիևը Թել Ավիվին տեղեկացրել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ահաբեկչական կազմակերպություն ճանաչելու իր որոշման մասին։ Բրոդսկին նշել է, որ Իսրայելը մեծապես կարևորում է ուկրաինական կողմի այս քայլը։ 3 փետրվարի 2-ին Վլադիմիր Զելենսկին հայտարարեց, որ Ուկրաինան պաշտոնապես ճանաչել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը որպես ահաբեկչական կազմակերպություն։ Զելենսկին ընդգծել է, որ այդ կազմավորումը մեղավոր է ժողովրդական հուզումների ճնշման մեջ, որոնք 26 թվականի հունվարին ընդգրկել էին Իրանի բազմաթիվ քաղաքներ, ինչպես նաև հազարավոր խաղաղ բնակիչների սպանությունների համար։ Զելենսկին նաև հայտնել է, որ Եվրոմիությունը նույնպես կարող է Իսլամական հեղափոխության պահպանների կորպուսը ճանաչել ահաբեկչական կազմակերպություն։ Ըստ մեր նախագահի տվյալների, Եվրոմիությունում արդեն գործնականում ամբողջությամբ համաձայնեցրել են այդ որոշումը։ Հիշեցնենք, որ Խամենեիի ռեժիմը ակտիվորեն աջակցում է Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում։ Թեհրանը Ռուսաստանին վաճառում է ռազմական տեխնոլոգիաներ, հարվածային դրոններ, զենք եւ զինամթերք։ Ռուսական բանակը օգտագործում է իրանական դրոնները Ուկրաինայի քաղաքներին, քաղաքացիական ենթակառուցվածքներին հարվածելու համար։ Bloomberg գործակալության տեղեկություններով 21 թվականի հոկտեմբերից Թեհրանը Մոսկվային վաճառել է 2 միլիարդ 700 միլիոն դոլարի ընդհանուր արժողությամբ բալիստիկ եւ զենիթային հրթիռներ։ Ռուսական բանակը մասնավորապես ստացել է մի քանի 100 իրանական փոքր շառավղի Ֆաթխ 360 բալիստիկ հրթիռներ։ Սա հատկապես թող ականջին այն նորաթուխ մեկնաբանները Հայաստանում, ովքեր մի կողմից իբր Ուկրաինային են պաշտպանում, մյուս կողմից Իրանի հանցագործ ռեժիմին։ Չի կարող Ուկրաինային սատարող մարդը սատարել հանցավոր Իրանի ռեժիմին։ Եթե կան նման դեպքեր, ապա հենց իրենց իսկ խոսքերով պատրվում է իրենց իսկ դիմակը։ Անցնենք ռազմաճակատի լուրերին։ Առաջնագծում անցած օրվա ընթացքում տեղի է ունեցել 167 մարտական բախում։ 3 մարտի դաշտում Ուկրաինայի զինված ուժերը հարվածել են ռուսական 12 կարևոր թիրախային կետերի։ 3 զավթիչները նորից ամենամեծ ակտիվությունը ցուցաբերել են Պոկրովսկի ուղությամբ 48 գրոհի փորձով, Հարավ Սլոբոժանյան ուղությամբ 10 գրոհի փորձ են իրականացրել ռուսները, Գուլիայի Պոլիի ուղությամբ 19 գրոհի փորձ, Կոնստանտինովկայի ուղությամբ 12 գրոհի փորձով։ Ռազմաճակատի գիծը առանձնապես չի փոխվել։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը նախորդ օրվա ընթացքում լիկվիդացրել են եւս 760 օկուպանտի եւ 1389 միավոր զինտեխնիկա եւ սպառազինություն։ Պատերազմում թշնամու ընդհանուր կորուստները ըստ ուկրաինական գենշտաբի տվյալների
լսարանների արդեն կազմել են 1,242,290 օկուպանտ։ Ռելիզը ձեր էկրաններին է։ Մեր Telegram-ում տեղեկացրել ենք նաև կադրեր ուկրաինական հարվածների տեսարաններից։ Նորից QR կոդը հանեցի ձեր էկրաններին, որպեսզի ովքեր ուզում են QR կոդի օգտագործմամբ բաժանորդագրվել Telegram-ին, խնդրեմ ասեմ, որ մեր բոլոր եթերների նկարագրության մեջ եւ մեկնաբանությունների վերևում նույնպես տեղադրում ենք հղումը մեր Telegram-յան ալիքին։ Մեր մշտական լսարանը գիտի, որ այն ամենի մասին, ինչը ես հաղորդում եմ YouTube-ի եթերում, ավելի մանրամասն տեղեկացնում ենք մեր Telegram-յան ալիքում։ Այսքանով ավարտեմ մեր այսօրվա եթերը։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք։ Խնդրում եմ չմոռանալ լայքել եւ տարածել մեր եթերը։ Ովքեր դեռ բաժանորդագրված չեն, խնդրում եմ ստուգեք եւ բաժանորդագրվեք։ Հուսամ կհանդիպենք արդեն վաղը ել ավելի լավ լուրերով։ Բարով մնաք։